Bonjour à tous, Բարիգալուստի Մալիկ, ձեզ հետ կայանեն է Ֆրանսիայից։ Այսօր ապրիլի 24-ն է և մենք Ֆրանսիայի Վալանս քաղաքի հայերով մեր հարգանքի տուրքը պետք է մատուցենք Եղեռնի զոհերի հիշատակին և այսպես գնում ենք քաղաքի կենտրոն Երթե դեպի հայկական փողոց, որտեղ էլ որ գտնվում է Եղեռնի զոհերին նվիրված հուշահամալիրը, այդպես կենտրոնից գնում ենք դեպի այդ հուշահամալիրի մոտ։ Ուրեմն ապրիլի 23-ին երեկոյան փոքրիկ այսպես միջոցառում կա, Քրիսը ամուսինս նույնպես մասնակցում էր, գնաց դուդուկով մայաթի շիրազ նվագեց, բայց ես չէի գնացել, որովհետև շատ անձրևոտ եղանակ էր, պետք է երեխաների հետ գնայինք, մի խոսքով հարմար չէր, ու ժամի կփորձեմ ինչ-որ փոքրիկ կտոր գտնել, արդյոք ինչ-որ մեկը նկարել է այդ ելույթը, Քրիսի նվագը և մի փոքր կգցեմ կտեսնեք։ Հիմա գնամ, կնկարեմ, դուք էլ կտեսնեք, թե ինչպես ենք մենք այստեղ այդ հարգանքի տուրքը մատուցում, կարծում եմ կամ հուսով եմ, չգիտեմ, որոշ չափով հետաքրքիր կլինի։ Իսկ տեսանյութի երկրորդ մասում մի փոքր ավելի առօրյա վլոգ կլինի, այդպես մի փոքր նաև կցրվեք։ Դե ձեզ մաղթում եմ բարի դիտում, համբերություն և խաղաղություն Հայաստանին։ Արջևից գնացողները, ովքեր դրոշներն են բռնել, նախկին զինվորներ են, այնուհետև քաղաքապետարանի աշխատակիցներ, տերհայրը, մի խոսքով այստեղի եկեղեցիների ներկայացուցիչները, առաջնորդները և իհարկե ամբողջ ժողովուրդը։ Տեսեք, խնդրեմ։ Սարն եք երեխաների հետ, ես Քրիսը երեխաներ, դեպք այլում ենք, ինչ մնացում հասնում։ Այստեղից սկսվում է հայկական փողոցը, տեսեք, ու ձգվում է մինչև այնտեղ։ Ուրեմն այստեղ ցույց եմ տվել զոհերի հիշատակի արձանն է, ու հիմա մարդիկ գալիս են դիմացի հատվածում հավաքվեն։ Սա էլ հայկական փողոցն է, որ քիչ առաջ ցույց տվեցի։ Այստեղ էլ տեսեք Միսակ Մանուշյանին նվիրված հուշահամալիրն է։ Գրված է Միսակ Մանուշյան։ L'Azerbaïdjan doit retirer ses troupes de territoire souverain de l'Arménie. L'Azerbaïdjan doit ouvrir immédiatement le corridor de la Chine. Montre que le génocide n'est pas seulement un événement du passé, mais bien une réalité présente. Les Azéris, qui mènent une campagne génocidaire contre les Arméniens depuis septembre 2020, les preuves abondent. Des centaines de milliers d'Arméniens ont été assassinés et des millions d'autres ont été forcés à fuir leur pays d'origine. Aujourd'hui, nous rendons hommage aux victimes de ce terrible crime contre l'humanité. Nous honorons leur mémoire et exprimons notre solidarité avec leurs descendants. Nous n'oublions pas la catastrophe de 1915. Nous n'oublions pas que le génocide des Arméniens n'est toujours pas reconnu par l'État turc, qui continue de refuser de toutes les manières possibles de se souvenir et impose une autre histoire officielle. Pourtant, après la guerre asymétrique des 44 jours à l'automne 2020, le supplice continue. Le silence assourdissant de la communauté internationale est insupportable. Nous avons ici bien compris ce que veulent les dirigeants de l'Azerbaïdjan. Ils veulent éradiquer ce qui les gêne le plus. Ils veulent éradiquer cette terre où a grandi la chrétienté. Ils veulent éradiquer cette terre où les hommes et les femmes sont à égalité.
Ils veulent éradiquer, finalement, ce qui les dérange le plus, la liberté, celle qui est portée par ce peuple arménien et par l'Artsakh, dans cette région du Caucase où les dictateurs ont le champ libre depuis trop longtemps. Vive Valence, vive Ijevan, sa ville jumelle arménienne, vive Stepanakert, vive l'Arménie, vive la République, vive la France. Միջոցառումն ավարտվեց մոտավորապես 2 ժամ ու կես տևեց։ Հիմա ուզում եմ ձեզ ցույց տալ հուշահամալիրը կրկին, չնայած ցույց եմ տվել, բայց մեկ անգամ եւս ցույց տամ եւ արդեն գնանք տուն։ Բարի լույս բոլորին, ուր է մեր արևը։ Այսպես գեղեցիկ տեսարանով եմ ձեզ բարի լույս մաղթում։ Տեսեք ինչ գեղեցիկ են ծաղկել ծառերը։ Կոկո Տուլմոնդ, եկել ենք հայ մշակույթի տուն, հենց այսօր է Բարյուր Սևակին նվիրված միջոցառումը, ես իմ ծրագրով Քրիսը մեքենան է կանգնեցնում, հիմա այսպես մի հատ ձեզ ծիկ անեմ, ասեմ, որ այսօր է, բայց երևի թե հաջորդ տեսանյութը նոր կլինի այս միջոցառման տեսանյութը մինչև մոնտաժ անեմ բանման, ուղղակի եկա ասեցի մի հատ ձեզ տեղեկացնեմ, որ հիմա կայանում է միջոցառումը, բայց դե բնականաբար գիտեք, որ մոնտաժի աշխատանքն ավելի երկար է, մինչև մոնտաժ անեմ բանման, մի խոսքով մեծ հաջողություն մաղթեք, մինչև ձեզ տեսանյութը ցույց կտամ, առայժմ Banir. Banir. Լավն է Մասիսը, մեծացել է, չէ՞։ Այստեղ Քրիսը պատրաստի բաներ է բերել։ Տեսնենք ինչեր են, ես էլ չգիտեմ ինչեր են, բայց անուշ հոտեր են գալիս արդեն։ Տնական պատրաստված բաներ են, հիմա հերթով ցույց տամ։ Օ, տնական բուրգեր։ C'est quoi dedans? Jack, alors il y a du lard, il y a du steak, il y a du cheddar, il y a plein de choses mélangées. Darpanir, esther ինչեր են, չգիտեմ։ Այս իմն է, c'est à moi ça? Non, ça c'est le mien. Ah, bah j'ai touché. Le tien c'est celui-là. Ça y est, իմը։ Allez. Մի խոսքով բարի ախորժակնես։ Ինչ տալիս գիրքը։ Քրիսն ու Մասիսն են եկել մեր տուն։ Հիշում եք Մասիսին, մեր տանը եղել է Քրիսի կոմպոզիտոր ընկերներից է, Մասիսի հետ եկան մեր տուն, որպեսզի նշենք Քրիսի դիպլոմը։ Je suis fier aujourd'hui de fêter ça avec ma famille et avec Massis. Je suis heureux qu'il soit le premier à être venu chez moi pour fêter ça. C'est un très très bon ami, j'ai confiance en lui et j'ai beaucoup d'estime pour lui. Et c'est une fierté pour moi de fêter ça avec lui et ma famille aujourd'hui. Ասում է Մասիսը միշտ իմ կողքին է եղել եւ մեծ հպարտություն է, որ ես այսօր անցա իմ քննությունը, ես անցկացնում եմ իմ այս օրը ընկերոջս Մասիսի եւ ընտանիքիս հետ։
Je suis très fier aussi que Chris a eu son diplôme parce que je sais qu'il travaille beaucoup, il a vraiment envie d'avoir ce diplôme-là et justement, je suis vraiment fier aujourd'hui qu'il l'ait eu puisque c'est un soulagement pour lui et pour moi aussi. Et on a beaucoup travaillé ensemble et je suis vraiment très content qu'il l'ait eu. Tu peux dire ça en arménien aussi? Non, traduit. Ասում կարող ես հայերենով էլ ասել, ասած չեմ կարող, ասում եմ, որ մենք շատ վաղուց միասին աշխատում ենք եւ ես եւս հպարտ եմ, որ Քրիսը կարողացավ Քրիսին հաջողվեց ստանալ քննությունը։ Խոսքով երջանկություն։ Շնորհակալություն բոլորիդ քաջալերելու համար, նախորդ մեկնաբանությունները նկատի ունեմ եւ տեսնում եք, որ եթե մարդ նպատակ ունի, հասնում է իր նպատակին եւ կարեւոր չի թե որքան է դեպի նպատակը տանող ճանապարհի երկարությունը։ Գնացինք շարունակելու մեր երեկոն։ Մասիսն իմ դաշնամուրն է փորձառու։ Il ressemble à piano acoustique, je trouve, quand je joue. Ouais, il est cool. Il est cool. Ասում եմ, որ ակուստիկ դաշնամուրի շատ է նման, ասում եմ, այո։ Դա ասած չէ, որ այս մոդելն եմ ընտրել հատուկ դրա համար, որ հենց ակուստիկ դաշնամուրի նման լինի հնչողությունը։